Ըստ խնդրի պետք է գտնենք այն ամենամեծ բնական թիվը, որի թվանշանների գումարը 15 է և որի գրառման մեջ չի հանդիպում 0 թվանշանը։ Նախ և առաջ, որպեսզի թիվը լինի ամենամեծը, անհրաժեշտ է, որ այն ունենա ինչքան հնարավոր է շատ թվանշաններ, չէ՞ որ, օրինակ, քառանիշ թիվը ավելի մեծ է, քան ցանկացած եռանիշ թիվ։ Եվ քանի որ 0 թվանշանը օգտագործել չենք կարող, ամենաշատ նիշերի քանակը, որ մեր թիվը կարող է ունենալ, դա 15 նիշն է, որտեղ յուրաքանչյուր տեղում գրված է 1, որպեսզի թվանշանների գումարը ստացվի 15։ Իսկ ինչ վերաբերում է ամենափոքր թվին, նույն տրամաբանությամբ, որպեսզի այն լինի ամենափոքրը, անհրաժեշտ է, որ այն ունենա ինչքան հնարավոր է քիչ քանակությամբ նիշեր։ Նկատենք, որ այն չի կարող կազմված լինել մեկ նիշից, քանի որ մեկ նիշով ընդամենը գումարը 15 ստանալ չենք կարող։ Հետևաբար այն կազմված է երկու նիշից, և որպեսզի թվանշանների գումարը ստանանք 15, նշանակում է պետք է վերցնենք կամ 6 և 9 թվանշանները, կամ 7 և 8 թվանշանները։ Այլ տարբերակ չունենք երկու նիշով գումարը 15 ստանալու։ 6 և 9-ով կարող ենք կազմել 69 և 96 թվերը, 7 և 8-ով 78 և 87 թվերը։ Եվ այսպես ամենափոքր թիվն էլ ստանում ենք 69։